Continue. Short time event. Սիրելիներս ողջ չուին, ինձ շատ սիրելի բարեկամներ, այսօր պատրաստում ենք գաթա, հայկական, ավանդական, մածունով, կլոր համեղ գաթա, բոլոր տոների համար, բոլոր օրերի համար, ամառ, ձմեռ, գարուն, աշուն, ձմեռ, ոչ նշանակություն չունի, երբ է լինի, ուտվում է, սուրճի, թեյի, նամանաման երեխաները շատ են սիրում։ Ես իմ ալիքում ունեմ մի քանի տեսակ, այս անգամ եմ պատրաստում ենք այս մեկը տարբերակով, ես արդեն ալյուրը պատրաստել եմ, չոր բաղադրիչները խառնում ենք վանիլինը, խրեցուցիչը, խրեցուցիչի փոխարեն կարելի ավելացնել նաև սոդա։ Ես երկու թեյի գծած խրեցուցիչ եմ ավելացնում, դուք կարող եք ավելացնել նաև փոխարենը մեկ թեյի գծած սոդա։ Մի լավ կխառնենք ալյուրը, մոտավորապես 700-ից 850 գրամ ենք օգտագործելու։ Ես այստեղ արդեն 700 գրամ ունեմ, 150 գրամ է բաժակի մեջ է, պահում եմ հունցելու համար, ընդհանուր 850 գրամ ալյուր ունեմ։ Վեր, սիրելիներս, մի քիչ էլ աղ կավելացնենք ու կխառնենք։ Այս բաղադրատոմսի մեջ, խմորի մեջ շաքարավազ չկա։ Հիմա սա կողք կդնեմ, ունենք մածուն և թթվասեր, խառնուր թեմար է, մեկ բաժակ թթվասեր է, մեկ բաժակ էլ մածուն է, ընդհանուր կես կիլոգրամ, 500 գրամ թթվային, այսպես ասած կացնային մասա ունենք, ավելացնում ենք, երկու հատ ձու ունենք, մեկ ձվի դեղնուցը, առանձնացնում ենք երեսին քսելու համար, մեկ ձվի դեղնուցն ու երկու ձվի սպիտակուցը միանգամից հենց այսպես կավելացնենք։ Սա հիմա մի լավ կխառնենք, որպեսզի ստանանք գեղեցիկ, լավ, ձուլված, զանգված։ Վերջ, այսպեսի գործողությունը վերջացրեցինք, հիմա գթալներով գործողությունը վերջացրել ենք, սիրելիներս, ունենք 250 գրամ կարակ, փափուկ կարակ է, մի անգամից ավելացնում ենք հենց ալյուրի մեջ, մի լավ մաքրում ենք և ձերքերով տրորում ենք։ Ես ունեմ նաև մեկ տարբերակ, որը պատրաստվում է շատ սառը կարակով, քերիչով ենք անցկացնում։ Ես բոլոր տեսակի տեսանյութերի հղումները անպայման կտեղադրեմ, եթե ցանկություն ունեք, կարող եք այցելել և դիտել։ Հիմա սա ձերքերով, արդեն գթալի կարիքը չկա, մի լավ, պետք է խառնենք, որպեսզի միաձուլվեն։ Տեսեք ինչ գեղեցիկ մասա ենք ստացել, հիմա ավելացնում ենք ձուն և մեր կացնային զանգվածը և շարունակում ենք հունցել, հիշեք, որ մեկ բաժակ դեր ես ալյուր ունեմ ու պետք է ավելացնեմ, որովհետև ամբողջ ալյուրը չեմ ավելացրել, կտեղափոխենք հիմա սեղանի վրա, որպիսի գեղեցիկ հունցենք։ Սեղանը հիմա մի լավ կալրոտենք և մեր ամբողջ զանգվածը կտեղափոխենք։ Եվ սկսում ենք հունցել, սիրելիներս, մինչև խմորը գեղեցիկ հավաքվի, քիչ-քիչ, եթե ալյուրի անհրաժեշտություն լինի, հենց մեր բաժակից կավելացնենք։ Դեր խմորը ձերքերից է կպնում, ես շարունակում եմ ավելացնել։ Հնարավոր է, որ շատերի մոտ, սիրելիներս, ավելի քիչ ալյուր պահանջվի, կախված է ալյուրի տեսակից, կախված է, որ երկրում եք ապրում, դրա համար էլ ասում 700-ից 850 գրամ, այնքան որ ստացվի փափուկ, երեսիկ, ձերքերին չկպչող խմոր, դե համար միանգամից ալյուրը չավելացնեք, 700 գրամ հաստատ կօգտագործի, 700 գրամ ավելացրեք, հետո այսպեսից արդեն կեսից շատ օգտագործել եմ, քիչ-քիչ կարելի է ավելացնել, յուրաքանչյուրին պետք է ինքը զգա խմորի բնդությունը, արդեն պատրաստ է թե ոչ։ Իմ խմորը արդեն բավականին հավաքվել է, ես այլևս ալյուր չեմ ավելացնի, օգտագործել եմ մոտավորապես բաժակի կեսը, կարելի ասել, այսինքն 70 գրամ ավել, ես ընդհանուր առմամբ օգտագործեցի 780 գրամ, 770 գրամ ալյուր, ես բաղադրատոմսում ամեն դեպքում կգրեմ 700-ից 850 գրամ, որպեսի դու կողնորոշվեք, տեսեք ինչ լավ փափուկ գեղեցիկ խմոր ենք ստացել, մի քիչ էլ կհունցեմ ու կսկսենք պատրաստել։
Խմորից պատրաստ է։ Չեմ ուզում, որ հեռանամ այս խմորից, այսպես ասած, այնքան հաճույքով եմ խմորի հետ աշխատում, տեսեք իր գեղեցիկ խմորը ինչ ստացեց, սիրելիներս, փափուկ, չի կպնում ոչ ձերքերին, ոչ սեղանին, բայց արդյունքում շատ փափուկ, թեթև գեղեցիկ խմոր ենք ստացել։ Հիմա արդեն կախված է ձեզանից, ինչ չափի գաթաներ եք ցանկանում պատրաստել։ Գնդեր ենք անելու, դնում ենք միջև, որ հանգստանան գնդերը, պատրաստելու ենք արդեն խորիզը։ Հիմա ես երևի 4 հատ կպատրաստեմ, որպեսզի շատ մեծ չլինի, փոքրիկներն ավելի գեղեցիկ են ստացվում ու ավելի հաջող են ստացվում, և հետո ուտելու համար էլ շատ հարմար։ Գնդեր ենք անում գեղեցիկ, փափուկ գեղեցիկ խմոր։ Սիրելիներս, հիմա օգտագործելու ենք 150 գրամ յուղ, օգտագործում եմ ռեդի յուղ, տեսեք ինչ գեղեցիկ գույն ունի, ես վաղուց եմ օգտագործում ռեդի յուղ, որը շատ հաջող է, ձեզ էլ եմ խորհուրդ տալիս։ Այս անգամ խորիզը պատրաստում ենք յուղով, շատ համեղ խորիզ է ստացվում։ Ահա, մոտավորապես 150 գրամ յուղ ենք օգտագործելու։ Իմ հետևորդ վեճատեր արդեն օգտագործում են ռեդի յուղ, և նրանք էլ են շատ գոհ, ես էլ եմ ուրախ, որ կարողանում եք հարմարվել և օգտագործել այս յուղը, որովհետև իրականում շատ համեղ է ստացվում։ Ավելացնում ենք 220-ից 230 գրամ ալյուր, ինձ թվում է այստեղ երևում է, որովհետև շատերը ինձ ասում են գրամները ճիշտ ասեք, դուք ուրիշ բան եք անում, ենք ուրիշ բան ենք անում, ես այսպես ցանկացա այս անգամ, որպեսզի դուք էլ տեսնեք, դե արդեն շաքարավազը այդքան է նշանակություն չունի, ով ուզում է շատ, ով ուզում է քիչ, ես մոտավորապես մի 150 գրամ էլ շաքարավազ կխառնեմ։ Եվ 150 գրամ շաքարավազ, շաքարավազը, քանի որ խմորի մեջ շաքարավազ չկա, եթե դուք ցանկանում եք, որպեսի ավելի քաղցր լինի, շատ հանգիստ կարող եք ավելացնել։ Սիրելիներս, հիմա մի լավ պետք է խառնենք, ես ձերքերով եմ անելու, որովհետև ձերքերով ամեն դեպքում շատ ճիշտ է, զգում ենք մեր խորիզը պատրաստ է, ինչ-որ բան ավելացնելու, պակասացնելու խնդիր կա, թե ոչ, վանիլին ենք ավելացնում և սկսում ձերքերով մի լավ, այսպես ասած, հունցել։ Այ, այսպես լավ տրորում ենք, այնքան լավ, որ բոլոր բաղադրիչները լավ խառնվեն, մենք զգալու ենք, երբ է պատրաստ լինում խորիզը։ Խորիզս պատրաստ է, հիմա ցույց կտամ, այ, երբ որ յուղով ենք պատրաստում, տեսեք, փխրուն, շատ հետաքրքիր, այսպես ենք անում, կպչում է, բայց որ այսպես ենք անում, փշրվում է, հալվայի նման շատ հետաքրքիր մասա ունենք, սիրելիներս։ Հիմա կողք ենք դնում, սկսում ենք հերթով բացել գնդերը և պատրաստում ենք արդեն մեր գաթաները։ Ջեռոցը կարող ենք արդեն միացնել, 100 աստիճանում ենք թխելու, կախված իհարկե ջեռոցից, 100-ից 200 աստիճան, դուք արդեն պետք է ինքներդ կողնորոշվեք, թե ինչպես է պատրաստում ձեր ջեռոցը։ Մի փոքրիկ ալրտում ենք սեղանը և գունդը բացում ենք։ Շատ բարակ չենք բացում, որպեսի հետո կարողանանք խորիզը տեղադրելուց հետո գեղեցիկ ծածկել։ Խորիզը աչկաչափով 4 մասի կբաժանենք, սիրելիներս, կենտրոնում ենք տեղադրելու խորիզը, այ, այսպես, գեղեցիկ գունդ ենք անում, հետո մի փոքրիկ, այ, այսպես, տափակեցնում ենք, եզրերից հերթով գեղեցիկ հավաքում ենք, բերում ենք դեպի կենտրոն։ Գուշ ենք լինում, որ բոլոր կողմերից հավաքենք, կենտրոնում այ այսպես կպաթատենք, դեպի ներս կտարածենք, այ հիմա զգուշության կշրջենք, մի փոքրիկ նորից կալրոտենք, որպեսի հեշտ աշխատենք, և գրնակով հիմա մի փոքրիկ այ այսպես կհարթեցնենք։ Եթե զգում եք, որ այ այսպես օդային ինչ-որ, տեսեք այ այստեղ այսպես ենք անում, օդ է հավաքվել, սովորական հենց դանակի ծայրով մի փոքրիկ, կարելի է շատ փոքրիկ, այ այսպես անցկանեք, որպեսզի օդը դուրս գա։
կրծիրներ, հիմա այսպես կպատրաստենք մնացածները։ Իմ գաթաները պատրաստ են, սիրելիներս, տեսեք։ Եթե դուք ցանկանում եք, որպեսզի ավելի մեծ գաթաներ լինեն, ավելի հաստ, կարող եք ընդամենը այս բաղադրատոմսով 3 հատ կամ 2 հատ պատրաստել։ Հիմա հիշում եք, չէ՞, որ մի դեղնուցը պահել ենք, մի քիչ կրորում ենք, ավելացնում ենք շատ քիչ 1 թեյ գաթարի չափով կաթ, կաթով բացում ենք, այսպես ասած, եւ պատում ենք ամբողջ գաթաների երեսը, կսում ենք գաթաների երեսը։ Շատ քիչ պատկանենք, շատ քիչ։ Այ այսպես բավական է։ Եվ հիմա կսում ենք բոլորի երեսին։ Հավասարաչափ գեղեցիկ պետք է պատենք ձվով։ Վերջ։ Սա էլ այսպես։ Գաթաները ձվով պատեցինք։ Հիմա պատառաքաղով, տեսեք, այ այսպեսի նախշեր կանենք կենտրոնից եւ եզրերից գեղեցիկ նախշեր ենք անում, ինչպես են գաթան զարդարում։ Այ այսպես։ Իհարկե մի քանի հատ է, այսպես պատառաքաղով անցքեր ենք անում, հենց նույն պատճառով նախ տեսքն է գեղեցիկ անում, երկրորդն է գեղեցիկ օդը դուրս է գալիս։ Սիրելիներս, ուղարկում եմ ջերոց, ես 2-2 եմ խելու, հենց 2-ն է տապակի մեջ լավ տեղավորվում են, ուղարկում եմ ջերոց, խելու ենք 180 աստիճանում, իհարկե 180-ից 200 կախված է, թե ում ջերոցը ինչպես է թվում, ինչև գեղեցիկ կարմիր լինելը, մոտավորապես 30 րոպե թխվելու է։ Եվ սիրելիներս, պատրաստ են մեր գաթաները, դեռ տաք վիճակում են։ Հիմա կկտրենք, համը կտեսնենք, տեսեք, կամ լաթուշիկ, գեղեցիկ, տեսեք, փայլում է ուղակի, ինչքան գեղեցիկ գաթա ենք ստացել։ Իմանաք ինչպես է բուրում, այ հիմա կկտրենք ու կտեսնենք ինչպիսին է։ Ես այսպես եմ սիրում, երբ որ ամբողջությամբ խորիզ է լինում, բարակ, խմոր ու շատ խորիզ, այ հենց այսպեսին է, որ շատ եմ սիրում։ Իհարկե տարբեր բաղադրատոմսեր ունեմ, տարբեր տեսակի բաղադրատոմսեր կան իմ ալիքում, սիրելիներս, կարող եք օգտվել բոլորից էլ, տարբեր անգամ փորձեք տարբեր տեսակով, ինչպես որ ես եմ անում։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք, սիրելիներս, շնորհակալ եմ գեղեցիկ խոսքերի ու գեղեցիկ մեկնաբանությունների համար, շնորհակալ եմ, որ դիտում եք իմ ալիքը, շնորհակալ եմ գեղեցիկ լայքերի համար, եւ չմոռանաք ինձ հետևեք նաեւ Facebook-ում, Instagram-ում, Contact-ում, Telegram-ում, ես բոլոր հղումները տեղադրում եմ տեսանյութի ներքևում, վերնագրից հետո եռանկյունի նշան կա, այնտեղ սեղմեք կգտնեք։ Դե ինչ հաջողություն սիրելիներս։